Ան Սիմոնյան, ձեր ելույթի մեջ ասացիք, եկեք քննարկենք, կողմ եմ, օրը ժամը տեղը ասեք, քննարկենք, ուզում եք բաց, ուզում եք փակ, ցանկալի իհարկե բաց, բայց ասացիք, ուզում եք քննարկենք, հարցեր, պատասխանը դրական է, այո, ուզում ենք, եկեք ասեք, ոնց քննարկենք, քննարկենք։ Հիմա հետաքրքիր արտահայտություն են քեզ պարոն Վանիսյանը ելույթում ասում, ստորագրելու արդյունքում Արցախը հայտարարվեց։ Պաստորեն Արցախը հայտարարվեց ոչ թե Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանական էթնիկ զտան եւ զինված կոնֆլիկտի արդյունքում, այլ Արցախը հայտարարվեց, որովհետեւ ստորագրվել մի հատուկ, որը ոչ պարոն Օվանիսյանն է տեսել, ոչ էլ ուրիշ մեկն է տեսել։ Հասկանում եք, չոր մենակ Ադրբեջանն է ասում, որ չի եղել էթնիկ զտում։ Իրանք են դուրս եկել, մեկ է դուք ասացեք եւ ձեր իշխանության մյուս ներկայացուցիչները։ Եվ էլի մի թես կարճ ասեմ, որ ասում են յուղը վրան զենքերը հանձնեցիք։ Սկզբից Սամվել Բաբանը դրա մասին խոսեց, այնուհետև Արցախի ղեկավարությանը ներկայացուցիչներ ստեղից որևէ հակճառում չեղավ ժամանակին դա։ Բայց պատվում այն բանից հետո եւ ստորագրվեց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը արդեն որևէ մեկի համար գաղտնիք չի։ Ու պաշտպանության բանակը ենթարկվում էր Հայաստանի իշխանությանը։ Եթե չէ դիմեք Սամվել Բաբանին, դատի տվեք, ասեք սենց, այլապես իզմատ բացատրեք, բա եթե չէր ենթարկում Հայաստանի իշխանությունը, ինչպես եղավ որ նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշտյանը թուղթը ստորագրում, ասում Քարվաճարից պետքա զորքերը դուրս գան, Իրան չի ենթարկող զորքեր։ Այդտեղ չէ մեղատել հրամայեք, որ թուղթ ստորագրի, որ Իսրայելը Գազայի հատվածից դուրս գա։ Դրա անբնական է, չէ՞, մարդը հրաման է տալիս, պայմանավորվածությունա, պարտավորությունա ստանձնում, միայն այն ուժերի նկատմամբ, ում ինքնա վերահսկում, այլապես էլ եմ ասում, թող նա թուղթ ստորագրի Գազայից, ասեք, թող Իսրայելը դուրս գա։ Նույնն է, նույն տրամաբանությունն է, Իսրայելն է ձեզ, ցախալն է ձեզ չի ենթարկվում, նույն տրամաբանությամբ, ինչ որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ։ Շնորհակալ եմ։ Վագն Ալեքսանյան, համեցեք։